Հայաստանում իշխանապահությունից հետո մեկ ու 5 տարի է անցել, սակայն այդ երկում ոչ միական ու դրական փոփոխություն տեղի չի ունեցել։ Այսպես կոչված Թավշյա հեղափոխությունից հետո բարելավել է միայն Նիկոլ Փաշինյանի եւ նրա շրջապատի կյանքը։ Եվ միշտ նոր իշխանությունները կարողություններ են դիզում, հասարակ ժողովուրդը սովի է մատնված։ Հոգնած ու հուսադված նրանք իրեն ձայն են բարձրացնում, բողոքի ակցիաներ են անցկացնում։ Այժմ քաղաքապետարանի դիմաց բողոքի ակցիան անցկացրել սայն թեքի աշխատակիցները, վարորդներ, բանվորներ։ Նրանք մի քանի օր է ինչ անգործ են եւ պանջներ ունեն քաղաքապետարանից։ Այսօր առանց տեղեկացնելու մոտ 600 հոգի մնում են առանց գործ։ Կարակ պատասխանը տա դրա։ Սանիթեքի աշխատակիցները չեն կարծում, որ սանիթեքը ձախողել է քաղաքի աղբանությունը։ Հակառակը ասում են, քաղաքը լավ էլ մաքուր է եղել։ Հիմա իրենց անգործության մեջ քաղաքապետարանն է մեղավոր։ Ընտրեցինք, որ մեզի հացից զրկի։ Դե հիմա սանիթեքը չի մաքրում, դե թող քաղաքապետարան իրան արդարացնի։ Արդարացնի իրան։ Վարչապետի հետ ամբողջ տարածքը կեղտի մեջ կորած է։ Թող արդարացնի։ Սանիթեքի աշխատակիցների խոսքով անգործ մնալուց բացի օգոստոս ամսվա աշխատավարձն էլ չեն տալիս։ Ընկերությունից պատասխան են ստացել, թե մեղավորը քաղաքապետարանն է, չի վճարել իրենց եւ անընդհատ տուգանում է։ Դրանից լավացավ թե վատացավ, ավելի պետք է վատանա, ոչ լավանա, եթե տուգանում է։ Մեր ղեկավարին մենք այսօր գնացինք մեր հիմնարկությունում, սանիտ մաքրությունում։ Մեր տնօրենը ասաց քաղաքապետարանը չի փոխանցել։ Մեզի խնդիրը մենք եկել հավաքվել ենք ստե, հիմնանք խնդիրը ինչտեղ չի փոխանցել։ Ես օգոստոս ամիս աշխատել եմ։ Չէ՞։ Հիմա ես վարկ ունեմ, ում դիմեմ, որ այդ գումարստա որ տանեմ ին վարկս փագեմ։ Նշենք, որ այսօր Հայաստանի վարչապետը ունի այլևս մեծ վստահություն։ Մարտիկ ռեալ բան են պահանջում՝ աշխատավարձերի ու թոշակների բարձրացում, նոր աշխատատեղերի բացում, որոնք Նիկոլ Փաշինյանը չի կատարել։ Այս պայմաններում ամեն օրվա հետ ավելանում է հասարակության հիասթափության չափաբաժինը, ինչը մարդկանց մղում է փողոց բողոքելու ամենատարբեր խնդիրների համար։